Duk ies huis tunem zanotek. Padgamavori gortnetan yerashtekneri masin orenki padgamavori etikai kanonnerin, vor samanvats e hudvats 3-um, noyn orenki, yev vorteh yerkrord masi 8-rd ketum hstak zevakerpvats e. Padgamavore partavore hargalits verabermunk tsutsaberel khagakakan ndimakhosneri, azgayin zhogovum hartseri knarkman masnakitsneri, leragrogneri, inchpes nayev bolor ayn anzants nkatmamb, voronts het padgamavore shpvume ir liazorutyunnern irakanatsnelis. Հիմա ես չգիտեմ զավեշտ գնահատեմ, թե ինչ դուք ներկայացնում եք մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուին, մեկին, որի ներկայացման հարցի քննարկման ժամանակ դուք որպես պատգամավոր ձեր պահվածքով, ձեր որոշ գործընկերների պահվածքով շատ հեռու էիք այդ էթիկայի կանոնները կիրառելուց, լկտի պահվածքով, մատ թափտալով, ականջ կտրելու և ձեռքը ականջ կտրելու, հա լեզուն կտրելու սպառնալիք հնչեցնելով, դուք հիմա ներկայացնում եք այն մարդուն, որը պետք է իրականացնի մարդու իրավունքների պաշտպանություն եւ այդ թվում նաեւ ընդդիմախոսների իրենց կարծիքը արտահայտելու իրավունքը։ Դուք որպես այս խմբակցության մեծամասնական խմբակցության քարտուղար, դուք որպես պատգամավոր, ինչպես եք գնահատում ձեր եւ ձեր որոշ գործընկերների արարքը հանձնաժողովի նիստում։ Շնորհակալ եմ հարցի համար եւ շնորհակալ եմ, որ ես ձեր խմբակցությունից հնչեց այդ հարցը, որովհետեւ զավեշտը առաջին հերթին այն էր, թե ում եք դուք առաջադրել որպես մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու այդ մեկ, եւ կարծում եմ դուք ես թեմայի վերաբերյալ ամենաքիչը պետք է խոսեք, բայց ընդհանուր առմամբ ես պետք է այդ հանձնաժողովի նիստի ընթացքում տեղի ունեցած ընդհանուր իրավիճակը շատ վատ բնորոշեմ, այո, իրականում պետք է թույլ չտալ, չտրվել սադրանքներին, չտրվել էմոցիաներին, լինել զուսպ, հնարավորինս հավասարակշիռ, բայց յուրաքանչյուր դրվակ պետք է չդիտարկել բացառապես նեղ պրիզմայով եւ միմիայն այդ դրվակը, այլ թե ինչ է տեղի ունեցել դրանից առաջ եւ հետո եւ ինչ ուրեմն գործողությունների հաջորդականության մեջ է այդ ամենը տեղի ունեցել։ Զուտ շատ կարճ անդրադառնամ, ըստ էության Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները առաջադրել էին մի մարդու, ով ոչ մեկ անգամ ավանարկել է Հայաստանի Հանրապետության ժողովրդին եւ նույն բանը կրկնել է նաեւ հանձնաժողովի նիստին, եւ ես կարող եմ ինձ թույլ տալ ենթադրել եւ վստահություն հայտնել, որ այդ ամենը նախորոք շատ գրագետ միգուցե կամ մի քիչ ոչ գրագետ կազմակերպված գործընթաց էր, ըստ էության, որը ղեկավարվում էր ձեր կողմից այդ օրը գործուղված հանձնաժողովի նախագահի կողմից, դուք ձեր բերանով այլևս չեք անվանարկում հայ ժողովրդին, որովհետև դրա պատուղները քաղել եք, եւ հիմա ուղարկում եք մարդկանց, որոնք ձեր պատվերով անվանարկում են հայ ժողովրդին, եւ իմ էմոցիոնալ արձագանքը եղել է հայ ժողովրդի հասցեին հնչած, ուրեմն վիրավորանքին ի պատասխան։ Եվ ես նաև ուզում եմ ձեզ հիշեցնել, եւ ես հույս ունեմ, որ ձեր խմբակցությունից գոնե մեկ պատգամավոր կանադառնա օրինակ այդ օրը ձեր կողմից առաջադրված թեկնածուին սատարող 20-ից 30 երևի հոգի քաղաքացիների կողմից հնչած արտահայտություններին, որոնք կոչ էին անում բոլոր ուրեմն իշխանության սատարողներին ներողություն այս արտահայտությունը կրկին մեջ բերելու համար մարմինները գլխի վայր կախել ծառերից։ Դա ձեր թեկնածուին առաջադրած հասարակական կազմակերպության կողմից հնչած տեքստներ, ձեր խմբակցությունների կողմից առաջադրած թեկնածուի։ Սա շատ կարևոր փաստ է, եւ ես զարմանում եմ, որ դուք ձեզանից որևէ մեկը չի անդրադառնում այդ դրվագին, բայց անդրադառնում է այս մի դրվագին։ Սա թույլ է տալիս ինձ ենթադրել, որ դուք անմիջական մասնակցություն եք ունեցել այդ ողջ գործընթացին, ելի եմ կրկնում, ձեր կողմից գործողված հանձնաժողովի նախագահի ուրեմն գլխավորությամբ։ Շնորհակալություն։ Արձագանք տիկին Գյուրեղյան, համեցեք։ Ձեր արձագանքը ավելորդ անգամ ապացուցում է, որ դուք մտածում էիք այնտեղ այնպիսի սադրանք ստեղծել, այնպիսի սադրանք հրահրել, որի արդյունքում դուք կունենաք ձեզ կրթուք և որի արդյունքում հնարավոր է պատասխան կտակ նախորդ իրավիճակին, բայց փաստորեն չստացվեց և դուք դրանից ավելի խառնվեցիք, դուք ինքներդ ընկաք ձեր սարքած ծաղկի մեջ և փաստորեն դուք այս պահին շրջանցելով իմ հարցը, հարցը վերագրում եք մի ուրիշ տեսանկյունից, ներկայացնում եք մի ուրիշ տեսանկյունից և փաստորեն խուսափում եք իմ հարցից. Ինչպես եք գնահատում դուք որպես պատգամավոր ձեր իսկ արարքը, ինչքանով եք դուք պահպանել պատգամավորի էթիկայի կանոնները,
պատրաստեք արդյոք ներողություն խնդրելու նիստին ներկա հանձնաժողովի անդամներից, նիստին ներկա ընդդիմ պատգամավորներից, նիստին ներկա լրագրողներից եւ ամբողջ հանրությունից, եւ արդյոք պատրաստեք արդյոք կրելու համապատասխան պատիժ։ Այո, ես որպես ազգային ժողովի պատգամավոր ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, ինստիտուտը եւ յուրաքանչյուրս ինձանից սկսած ավարտված ձեզանով պարտավոր ենք բարձր պահել մեր ինստիտուտի պատիվը, բայց ես ներկայացնում եմ հայ ժողովրդին եւ թույլ չեմ տալու, որ որևէ մեկը անվանարկի հայ ժողովրդին եւ 2018 թվականի հեղափոխությունը անվանի ադրբեջանա-թուրքական։ Սա իմ վերջնական պատասխանն է ձեր հարցին եւ ես այլ կերպ չեմ ներկայացնում իրավիճակը, այլ դուք եք փորձում ձեզ դուրս դնել իմ ներկայացրած ողջ ես պատմությունից, ինչպես որ փորձում եք խուսափել ձեր կողմից առաջադրված թեկնածուի, հենց առաջին իսկ վարկյանին։